Արցախի 4-րդ նրբանցքի կամ նախկին գերավեստությունների շենքի բնակիչները հորդարատ անձրևների ժամանակ ստիպված են թե դրսում, թե ներսում զբոսնել անձրևանոցներով, նույնիսկ կատակում են։ Նման դեպքերում դրսում ավելի անվտանգ է, քանի որ ժամ առ ժամ սպասում են, որ շենքը հնարավոր է փլվի։ Որպեսզի մի քիչ այս խոնավությունը մենք չներշնչենք, մեզ չանցնի, գիշերները սենց բախով ենք քնում, ջրերը կրճում ենք, պատուհանին դուրս ենք տանում թափում, եկեք, այս վիճակն է, սա ջուր է, տես եկեք միջև ստեղ հասելա։ Ասում են, մամ, արի կրավատը տանեն կենքով, որ կարանեմ քնեմ, չեմ կարում, սա կարդումա վրեց, սա շորերը խոնավանում է։ Ինչքան անձրև գալիս է այս վիճակն է, 7 տարի է տան մեջ։ Դե առաջումը սենց էլի բոլորին դեմին եկել են, մի անգամ մեկան նայեցին են պատում ենք ենք, որ ասինք բամ սարքենք թաղապետարանից, կանալիզացիա սարքենք, չունեմ կոմունալ հարմարություն, ասին ես ու սենց էր թե դուք եք արի, ասի չէ, մենք ենք արի, որ բա ոչ մի բան մի ձեր տվեք ասմա, որովհետև սա քանդման ենթարկա է, 4-րդ կարգի վթարայինը ուզում են քանդեն, տենց էլ ոչ ինչքան ենց էլ մնա, ընտրությունների ժամանակ պատգամավորը գաս ասում են եկեք մեզ ձայն տվեք, ձայն տալիս ենք, բախի մի հատ օգնություն ցույց չեն տալի, ցավը տանեմ, մինչև երբ ես վիճակով ապրեմ։ Եվ որ ձանք մենք ձեն չէ տալ, ինչ անեմ, ծավը տանեմ։ Եստեղ կանի ոտքով է նարդում։ Եստեղ էլ ապրում են մարդկին, էրկու անչապած սերեխա։ Արի, արի նայ, դուսում գիտե, ոսը մարիտ է, արի բորտան է ստեղ։ Եվ դիվանը սա ջրի մեջ է նկորած։ Ստիպված է սիպիտոնարես, որ մեկ է ակատում, դաժե երկրորդ հատ մարդած կախին ապատում։ Մի ամիս առաջ, որ պլվավ եկան, ասեցին շտապ տեղը հանել ժողովրդին, հանեքը տեղից, հետո քաղաքապետարանից եկան, իրանք էլ ասին վրաս հանեք, արտակարգ վիճակից էլ նույնը ասեցին հանեք ժողովրդին, բայց ոչ մի բան չեն արել, գնացել են, որ դիմումների պատասխանը ստանամ, ազգային ժողով են գրել, մեկ է քաղաքապետարան, մեզի ծրում ենք, ասմա ասու հետ պայմանագիր կապի, ձեր առնում մեզի, ես վետերան եմ, ազգի վետերան եմ, կրված տղա եմ, վիրավորված, եկել եմ տենց ինչ-որ Սահակյանի նման մարդը, տենց բան պատասխանի, տենց բան ասի, ինչքան վատ կզգամ, ես իմ կրվածից փոշմանել եմ, արուն եմ թափե, որ երեխեքը մարդավարի մեծանա, մեր սեփական տները չի, մենք եկել ենք ստեղ հաստացի 7-8 տարի գրանցվել ենք ստեղ, ապրում ենք, տեղ չունենք, ապրում ենք, անտեր շենքա եղել, եկել ենք, մտել ենք սեզ բնակիչներով, ապրում ենք, նորմալ մարդիկ ահագինները չգիտեմ ինչ փողեր են մուծում։ Հոնավությունից նա ինչ է ստացվել։ Սունկը հելը, աչելա։ Մի ժամանակ է ընդեղիս նորից մի քանի հատ քար էլի վերևից ընկավ։ Ես մտածեցի էլի նորից պլվեց, ինչ անենք մենք։ Ոչ տունն ա լինում մնալ, սենց վիճակով ես ստեղ ինչ կան ուզում ա քամեմ, ամբողջ օրը անձրև ա գալիս, ես ուշ անեմ։ Տունը, տան ապրելու վիճակը ես ինք։ Հառա տակից կուշել եք, հարերը թարտում այլ եք։